Բխելով այս ընթացքում տեղի ունեցած դատական նիստերը, ինչ տպավորություն եք ստացել։ Նախ բազմիցս մենք հայտարարել ենք, ասել ենք, որ այն մեղադրանքները, որ Սրբազանի եւ 17 անմեղներին մեղսագրվում են, այդ մեղադրանքները որևէ մի աղերս չունեն իրականության հետ, մոնտաժված կեղծ ձայնագրություններ, այն կարևոր դրվագներով, որով որ փորձում էին մոլորեցնել հանրությանը, այն ավտոբուս վառելու դրվագը, մարդկանց գյուլելու դրվագը, առհասարակ չկա, գոյություն չունի։ Ես իմ հայտարարության մեջ ազգային ժողովում Սրբազանի նամակը կարդացել եմ, հստակ ուղերձները հղվել են պատկան մարմիններին, որ իրենք պետք է դրա համար պատասխան տան, որևէ մի հոդաբաշխ խոսք իշխանական տարբեր թևերից չի հնչել այս ուղղությամբ։ Հիմա իրենք մինչև այդ կեղծ ձայնագրությունները գիտեք ինչ լրատվամիջոցների միջոցով է հանրությանը ապատեղեկատվություն տարածվել։ Մենք այդքան միամիտ չենք, որ կարծենք, որ քննչական կոմիտեն կամ դատախազությունը չի իմացել այդ ձայնագրությունների իսկությունը, որովհետև ամբողջությամբ ձայնագրությունը իրենց տրամադրության տակ են եղել, բայց իշխանություններին պետք է եղել, որպեսզի դրանով փորձեն մոլորության մեջ գցեն հանրությանը։ Հիմա էլ իրենք կասուս բելի առաջ են կանգնել, որովհետև արդեն իսկ մեր հանրության տարբեր շերտերին հասանելի է դառնում այն նախնական հրեշավոր պլանը, որով որ փորձում էին այս գործը կարել սարքել, բայց հիմա տեսնում ենք, որ ամեն ինչը փլուզվում է եւ այս առումով շատ կարեւոր է, որ այն մարդիկ, որոնք որ գտնվում են մեկուսարաններում, այն մարդիկ, որ գտնվում են քրեակատարողական հիմնարկներում, առողջական խնդիրներով, այլ խնդիրներով, այստեղ առանձին վերցրած մարդկանց ուղղակի ճակատագրերի հետ կապված գործ ունենք եւ շատ կարեւոր է, որ այս փուլում խափանման միջոցը փոխվի եւ մարդիկ առնվազն հնարավորություն ունենան իրենց առողջական վիճակով զբաղվել։ Տեսեք, հիմա քննվում է Աղվան Արշակյանի հարցը, որ օնկոլոգիական հիվանդություն ունի։ Ես նկատեցի Հայկ Շահնազարյանի ձեռքին էլ միացված։ Այո, Հայկ Շահնազարյանը էլ առողջական, մինչև էդ էլ առողջական շատ լուրջ խնդիրներ ունեցել։ Նաև առողջական խնդիրներ ունի Տիգրանը, որը էլի հիմա հիվանդանոցային պայմաններում ճիշտ է, շատ երկար տևեց այս պրոցեսը, բայց գոնե թե այս պահին իր առողջական խնդիրները որոշակի կարգավորելու հնարավորություն ունի։ Բայց դուք, ես ուզում եմ հիշեցնել դատախազության այն վարքագիծը, այն վերաբերմունքը, որ հենց օնկոլոգիական հիվանդություն ունեցող մարդուն հնարավորություն չէին տալիս, իրենք այն միջնորդությունը, որ ներկայացվում էր մարդու խափանման միջոցը փոխելու եւ ի վերջո իր առողջական խնդիրներով զբաղվելու, այս մարդիկ ուղղակի անմարդկային վերաբերմունք էին դրսևորում։ Եւ կրկնում եմ, այն մեղադրանքները, որ կա, ես չեմ դադարելու ասել, այդ մեղադրանքները շինծու են, կեղծ են, որևէ մի կապ չունեն իրականության հետ եւ պետք է իշխանությունները ներողություն խնդրեն, այս գործը շատ արագ պիտի կարճվի եւ այս մարդիկ վերադառնան ամեն մեկը իր ստանձնած պարտականությունները եւ պատասխանատվությունը։ Արտուրը Սարգսյանը այսօր ազգային ժողովի պատգամավոր է, 4 անչափահաս երեխաների հայ, իր խնամքի տակ ունի տարեց ծնողներ, իմիջիայլոց այս ընթացքում երկու ծնողն էլ առողջական լուրջ խնդիրներ ունեն, սրտի հետ կապված, ես չեմ ուզում շատ փակագծեր բացել, բայց առողջական խնդիրներ ունեն եւ հայրը եւ մայրը հիմա հիվանդանոցային պայմաններում, այսինքն այս ամեն ինչը մարդկանց, ինչի համար եմ ասում, որ այս ամեն ինչը մարդկանց ընտանիքների վրա ուղիղ ազդեցություն է գործում եւ որևէ մի խնդիր էլ չկա, որ ասեն իբր թե գիտեք ինչ կա, այս մարդիկ կարող են գործին խոչընդոտել, բոլոր ապացույցները կան, որևէ մի բան ոչ ավելացնելու կա, ոչ պակասեցնելու կա։ Պարոն Դանիելյան, դատական նիստերի դահլիճում ես մի քանի նիստի նկատում եմ Կանադայի հյուպատոսին։ Ինչ է կարծում, արդյոք նրա ներկայությունը որևէ բան կփոխի եւ հաջորդ հարցս, ինչու են այս արձագանքները միջազգային ներկայացուցիչների այսքան անհամարժեք երկրում տեղի ունեցողին, որովհետեւ սա եզակի դեպք չէ, հենց օրերս էլ ունեցան կալանավորումների հերթական դրվագ, ինչը ինչպես ընդդիմությունն է նկատում, քաղաքական համատեքստում պիտի դիտել։ Այո, այո, տեսեք, ես նախ առաջին հերթին ողջունում եմ, որ հյուպատոսը ներկայ է, դատական այս վերջին բոլոր դատական նիստերին ներկայ է լինում եւ մանրամասն ծանոթանում է գործի քննությանը եւ նաեւ ուզում եմ տեղեկացնել, որ նաեւ քրեակատարողական կենտրոն քրեակատարողական հիմնարկ է այցելում Սրբազանին, նաեւ տեսակցություններ է հնարավորություն ունեցել է տեսակցելու Բագրատ Սրբազանին։ Շատ կարեւոր է, որ այս գործընթացը կա, բայց առավել քան կարեւոր է, ես նորից մեկ անգամ եւս էլի քիչ առաջ մոտեցա հյուպատոսին եւ շատ կարեւոր է, որ բացի գործին ծանոթանալուց, գործին արդեն բավարար չափով ծանոթացել են, որովհետեւ այս ընթացքում երկար քննվել է այս գործը, որ կոնկրետ հստակ միջազգային հանրությունը պետք է ճնշում գործադրի իշխանությունների վրա, որ այս կեղծ շինծու գործերը ի վերջո դադարեցվեն։ Այս առումով այդ իր այցելությունները եւ դատական նիստերին մասնակցելը ես կարեւոր եմ համարում, բայց ավելի կարեւոր եմ համարում իրենց հստակ գնահատականները։ Դուք գիտեք, որ չկա, մինչեւ հիմա չկա, դուք ճիշտ եք նշում, մինչեւ հիմա հստակ գնահատականներ, որոշ անձանց նկատմամբ, ուրեմն սանկցիաների կիրառում, որոշ մարդիկ կան, որոնք որ վերազանցել են իրենց լիազորությունները կոնկրետ գործեր կարելով, այդ մարդիկ պիտի, ուրեմն այդ գնահատականները պիտի հնչեն միջազգային հանրության կողմից։ Այդ երկակի ստանդարտները ի վերջո պիտի վերացվեն եւ ոչ թե պիտի այդ նույն միջազգային հանրությունը պահի Նիկոլ Փաշինյանին, այլ ժողովրդավարությունը, որի ջատագովը միջազգային հանրությունն է, Եվրոխորհուրդը, գիտեք, որ երեկ ուրեմն Եվրանեստի խորհրդարանական վեհաժողովի ժամանակ Հայաստան եւ Պատիվ ունեմ խմբակցությունները, երիտասարդական թևերը կոնկրետ հստակ մեսիջներ ուղղեցին միջազգային հանրությանը, որ այսպես շարունակվել չի կարելի, ամենօրյա ռեժիմով ուրեմն ձերբակալվում են, այնուհետև կալանքի են տարվում ընտրված քաղաքապետեր, Գյումրիի քաղաքապետը, Մասիսի քաղաքապետը, քաղաքական դեմքեր, սրբազան հայրեր, հասարակության տարբեր շերտերի ներկայացուցիչներ, որդեկորույս ծնողներ, հերոսածին ծնողներ, անհայտության մեջ գտնվող մարդիկ, եւ այս ամեն ինչը արվում է մի բանի նպատակով։ Նաեւ հետաքրքիր մի դրվագ կա քննչական կոմիտեի, նաեւ վերջին, ուրեմն վերջին այս դեպքերով պայմանավորված, ասում է, այս անձը, ասում է, հեղինակություն է վայելում, ասում է, ծնողների շրջանում, եւ քանի որ հեղինակություն է վայելում ծնողների շրջանում եւ պարբերաբար մասնակցում է բողոքի ակցիաների, մենք նպատակահարմար չենք գտնում, որպեսզի այս անձը գտնվի ազատության մեջ։ Դուք պատկերացնում եք, ասենք, սրա աբսուրդն ու սրա, չգիտեմ, էլի արդեն ինչ աստիճանի են հասել։ Կրկնում եմ, ամեն օր մենք ականատեսն ենք լինում իշխանությունների ուղղորդմամբ, սա արդեն կարող ենք փաստել, որ իշխանական պատգամավորների, իշխանության ամենաբարձր օղակներում գտնվող անձինք ազգային ժողովում հայտարարությունների մակարդակով, իրենց ելույթների մակարդակով ուղղորդում են տարբեր պատկան մարմիններին, որպեսզի իրենց հաճո որոշումներ կայացվեն այն գերատեսչությունների կողմից, որով որ ազգային ժողովը այդ մարդկանց նշանակում է այս կամ այն պաշտոնը, եւ դրա ճակատագիրը արդեն պարզ է։ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում ինչ էր ասում։ Ասում էր՝ ես ձեզ կտանեմ, ԱԱԾ պատվալները կլցնեմ։ Դրանից առաջ ինչ էր անում։ SMS հաղորդագրություններ ուղարկում ԲԴԽ նախագահին հորդորելով, որ ինքը հրաժարականի դիմում ներկայացնի։ Դատարանները շրջափակելու դրվագը։ Վարդա ցույց տալիս սրտիկներ։ Այո, վարդ սրտիկներ, բայց այս ամեն ինչը կարա ցանկացած բռնապետ այդ վարդն էլ կարա ցույց տա, այդ սրտիկներն էլ կարա ցույց տա, բայց դրանով խնդրի էությունը չի փոխվում։ Այսինքն ինքը կարա սրտիկ ցույց տա, բայց հաջորդ պահին SMS հաղորդագրություն ուղարկի, այդ սրտիկ ինչ կապ ունի։ Դու ժպտալով ես անում, ծաղիկ ես դնում, չգիտեմ, քու պիջակի վրա, թե ինչ ես անում, դրանից չի փոխվում բուն էությունը այս ամեն ինչի։ Եւ հստակ ասա, որ այս մարդը նաեւ արդեն այս Էջմիածնում տեղի ունենալիք ընտրությունների նախաշեմին եւ համապետական ընտրությունների նախաշեմին ուզում է ազատվի բոլոր այն մարդկանցից, որոնք որ կարող են դիմադրություն ցույց տան, որոնք կարող են դժգոհել, որոնք կարող են ընտրությունների ժամանակ, եթե բանը հասնի ընտրություններին, ուրեմն իրեն խանգարել եւ խանգարող մարդկանց ուղղակի մաքրում է։ Սա է։ Դեմն առնելը ինչ եղանակով եք պատկերացնում։ Մենք տարբեր միջոցներով, գիտեք, որ մեր պատգամավորները, ընդդիմադիր պատգամավորները, թե Եվրոնեստում արդեն իսկ մենք դրական ազդակներ ունենք, Եվրոնեստի հետ կապված նաև որոշ պատգամավորներ արդեն հստակ գնահատական էին տալիս, մինչև այդ գնահատականները չկային, ես չեմ ասում սա մեծագույն հաջողություն է, բայց միջազգային հանրության ստիպելու որ ճնշում գործադրի այս իշխանությունների վրա։ Ժողովուրդը պիտի հաշտ չլինի այս իրավիճակի հետ եւ իր բողոքի ձայնը բարձրացնի այս ապօրինությունների հետ կապված։ Քաղաքական դաշտը կոնսոլիդացվում է, տարբեր քաղաքական մարդիկ հայտ են ներկայացնում եւ ես կարծում եմ համատեղ պայքարի արդյունքում հնարավոր կլինի ի վերջո այս ավտորիտար ռեժիմը, որը արդեն վերածվել է բռնապետական ռեժիմի, ի վերջո ստիպել այս իշխանություններին բոլոր օրինական միջոցներով, որպեսզի իշխանությունից իր հրաժարվի եւ ի վերջո Հայաստանում իրապես ժողովրդավարական իշխանություն լինի, իրապես այն իղձեր են, ցանկությունները, որ կա մեր հասարակության մեջ, կատարվեն եւ իրականություն դառնան։ Սրանց իշխանության պարագայում հնարավոր չի մենք որևէ դրական ակնկալիք ունենանք եւ բավարար ապացույցներ կան այս տարիների ընթացքում, թե ինչպիսի ճնշումների է ենթարկում ընդդիմախոսներին, ընդդիմադիրներին, նաև ուզում եմ նաև շեշտել, որ վերջերս մի երկու օր առաջ Բյուրեղավանի, ուրեմն համայնքապետի ընդդիմադիր, դուք այս ցանկը նայեք, բոլոր ընդդիմադիր համայնքապետերին։ Հիմա էլ արդեն Ապարան համայնքում են որոշակի գործողություններ արվում եւ սա արդեն դարձել է իրենց ամենօրյա գործառույթների մի մասը։ Պարոն Դանիելյան, ձեր ասած օրակարգը ձեր կարծիքով որքանով է իրական, դուք ինչքանով եք հավատում դրան։ Պայքարի այլընտրանք չկա։ Մենք բոլորս այս տարիների ընթացքում պայքարել ենք, մենք հետ չենք կանգնելու մեր պայքարից, որևէ մի մարդ, եթե այսօր ես երեկ մի քանի ժամ շարունակ իմ գործընկերների հետ ԱԱԾ մեկուսարանում եմ եղել, սրբազան հայրերի մոտ եմ եղել, եթե սրբազան հայրերը, որոնք ամենապատվելի մարդիկ են մեր հանրապետության մեջ, այսօր այդ զրկանքները պատվով եւ արժանապատվությամբ են տանում եւ որևէ մի քայլ հետ նահանջ չեն անում, եթե որդեկորույս ծնողները, հերոսածին ծնողները հետ քայլ չեն անում, էլ կարամ շատ-շատ մարդկանց անուններ, պատվելի անուններ նշել, որոնք որ հետ նահանջ չեն անում։ Մեր բոլորիս պարտքն է, որ մինչև վերջ կանգնենք մեր սկզբունքներին տեր կանգնենք եւ ի վերջո այդ հաջողությունը երկար սպասել իրեն չի տալ։ Ինչքան էլ որ բռնաճնշումների ենթարկվեն, ինչքան էլ մարդկանց բռնեն, դուք տեսնում եք, որ ոչ միայն սրբազան հայրերը, այլ նաև մինչև այս պահը նույն ընտրված քաղաքապետներն էլ էլի պատվով են տանում այս ամեն ինչը եւ ի վերջո այդ մարդկանց հետևին կան մարդիկ, այդ մարդիկ ընտրվել են, չնայած իշխանությունների գործելաոճին, որ ամբողջ իրենց գործիքակազմը կիրառում են, ամբողջ պետական ռեսուրսը ներդնում են, անգամ այդ պայմաններում այդ մարդիկ չեն ընտրվում։ Նույն Փարաքարի օրինակը, նույն Մասիսի օրինակը, նույն բազմաթիվ այլ օրինակներ կան, Գյումրի օրինակը, Ախուրյանի օրինակը, Ալավերդու օրինակը, բանի, Բերդի օրինակ, Բերդում ինչ էր կատարվել։ Երեք, երկու թեկնածուին կալանավորեցին, ընդամենը երրորդին երևի ինչ որ խղճի խայտ առաջացավ, կին թեկնածուն ընտրվեց։ Այսինքն համատարած է այս ամեն ինչը, ամենուրեք է ամեն ինչը։ Եւ եթե խոսենք վարչական ռեսուրսների կիրառման, ապա այսօր տոտալ վարչական ռեսուրսի կիրառում կա ընտրությունեն, բայց անգամ այդ ամեն ինչը կիրառելու պարագայում էլ էլի մեր հասարակությունը ոչ է ասում։ Պարոն Դանիելյան, հիմա Վաղարշապատում է ընտրություն է լինելու օրերս, այնտեղ վարչական ռեսուրսի կիրառում դուք տեսնում եք։ Դա իհարկե ինչի մասին է խոսքը, այս վարչական ռեսուրսը լիուլի կիրառվում է, դուք գիտեք, որ տեսեք սկզբից ինչ են անում, սկզբից այն համայնքները, որ կան, ավելի են խոշորացնում, թե ինչա Խոյ համայնքում որոշակի քվեներ ունեն, այդ Խոյ համայնքի ուրեմն գյուղերը, որ կան, միացնում են Էջմիածին համայնքին, վաղը մյուս օր եթե պետք կլինի, նաև կարող է դրան միացնել նաև ուրեմն, չգիտեմ, այլ համայնքներ, Արմավիրի մարզից, կարող է Երևան համայնքին էլ միացնել, միայն ու միայն իրենց նպատակին հասնելու համար։ Դրանից առաջ սոցիալական աջակցության ծրագրերով, այլ ծրագրերով, չգիտեմ, տարբեր ինչ որ հիմի բարերարներ են դուրս գալիս, որ ընտրություններից առաջ սեղաններ են գցում, ինչ որ օգնության բաներ են անում, եւ այս բացի այդ էլ ամենակարևորը դա այն է, որ մարդիկ, որոնք որ նախարար են, որ պիտի իրենց պարտականությունը կատարեն, իրենք բուկլետ բաժանելով են զբաղված։ Նախարարները, պաշտոնյաները, ես չգիտեմ, տարբեր պաշտոնյաներ, դուք կտեսնեք ինչով են բուկլետ բաժանելով ակնհայտ, չգիտեմ, վարչական ռեսուրս է կիրառվում։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ իրենք վստահ են, որ ժողովրդի քվեն չեն արժանանալ, փորձում են նման մեթոդներով արդեն իսկ ընտրությունները ազատ, արդար եւ թափանցիկ չի այդ գործիքակազմերը կիրառելով։